Մեր երկիրը ամենամոտն է Աստծո խոսքին, որ գրված է առաստաղին ամպե։ Աշխարի բոլոր գոյականներից ու ածականներից հեռու է մեր երկիրը, եւ պատկերացված չէ անգամ բացակայության քարտեզին։ Մեր երկիրը սկողված վի է տեսած իր երկնատիվ, որ փոքր է քունջութի սերմի նման։ Մեր երկիրը թևաթափ չքավոր է, որ ունի միայն սուրբ գրքեր եւ վերքեր ինքնության։ Զինահար բլուրներն են շրջապատում մեր երկիրը, ինչ որ նոր անցյալ կա, որ դարձել է որոգայթ։ Պատերազմից մրցանակ մնաց մեր երկիրը եւ ազատումը տառապանքից անզգության։ Մեր երկիրը գոհար է արյունոտ գիշերում փայլող, որ լուսավորում է այն, ինչ կա իրենից անդին, հաստելով մինչև խորքերը հոգու այնտեղ, ուր խեղդվում ենք բոլորս։